իրապես շատ կարևոր պայմանագիր ենք ստորագրել, շատ բարդ գործընթացներով անցած եւ տասնամյակների խնդիր ենք դրանով լուծում, եւ ոչ միայն խնդիր ենք լուծում քաղաքաշինական, այլ նաեւ քաղաքի համար ստեղծում ենք շատ կարևոր ենթակառուցվածք։ Քաղաքը ստանում է 1000-ից ավելի տեղանոց գեղեցիկ համերգասրահ, ստանում է ժամանակակից արվեստի նոր թանգարանի տարածքներ եւ ստանում է տարատեսակ նոր հանրային տարածքներ, որոնք որ վստահաբար ոչ թե քաղաքապետարանինն են, այլ քաղաքինն են, եւ պարոն Սարգսյան, ես գիտեմ, որ ախորժակը շատ մեծ է, բայց այնուամենայնիվ պետք է հիշեցնեմ, որ մենք ունենք պայմանագրային որոշակի, այսպես ասած, տրամաբանություն ֆինանսական, թե ինչքան գումար է ծախսվելու մշակութային հանգույցի վրա։ Խնդրում եմ, փորձենք մնալ այդ մոտավորապես 70 միլիոն դոլարի շրջանակներում եւ դրանից շատ ավել չանցնենք, այսինքն նախնական 50-ից մենք արդեն դարձրել ենք դա 70-ի կարգի, խնդրում եմ այդ շրջանակներում կարողանանք մնալ, որպեսզի համ արագ առաջ շարժվենք, համ էլ ստանանք որակյալ ենթակառուցվածք։